Բարև ձեզ։ Այսօր մենք կատարեցինք շատ հետաքրքիր փորձ։ Մենք որոշեցինք չափանոթի բաժանման արժեքը, չափանոթի մեջ լցրեցինք ջուր, մարմինը իջեցրեցինք այդ ջրի մեջ և չափեցինք նրա ծավալը։ Այժմ կբացատրենք, թե ինչպես ենք այդ ամենը արել։ Քանի որ մենք ունեինք չափանոթ, մենք վերցրեցինք նրա վրա երկու մոտակա թվերը, օրինակ, մենք վերցրեցինք 100 և 50-ը։ Հետո պիտի հաշվենք չափանոթի վրայի նրբակծիկների արժեքը, օրինակ, մեր մոտ ստացվեց 25։ Քանի որ մենք վերցրեցինք երկու մոտակա թվերը՝ 100-ը և 50-ը, պետք է 100-ից հանենք 50, կստանանք 50։ Հետո 50-ից կբաժանենք 25 և կստանանք 2, այսինքն պատասխանը եղավ 2 սանտիմետր խորանարդ։ Իսկ հիմա կբացատրեմ, թե ինչպես գտանք ծավալը։ 50-ին գումարած 10 անգամ 2 հավասար է 70 սանտիմետր խորանարդ։ 70-ից հանում ենք 56 հավասար է 14 սանտիմետր խորանարդ։ 100-ից հանում ենք 50 հարաբերած 25-ի հավասար է 2 սանտիմետր խորանարդ և 50-ին գումարած 3 անգամ 2-ի հավասար է 56 սանտիմետր խորանարդ։ Այսպիսով մենք սովորեցինք, թե ինչպես կարելի է որոշել անկանոն ձև ունեցող մարմնի ծավալը։